Չի կարող Հայաստանի որևէ ներկայացուցիչ, որևէ վարչապետ հրաժարվել Հայաստանի ինքնիշխան տարածքից, մեր երկրի տարածքային ամբողջականությունը վերականգնելու օրակարգից։ Լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է վարչապետը, անդրադառնալով Արցվաշենը եւ Հայաստանի մյուս օկուպացված ինքնիշխան տարածքները վերադարձնելու վերաբերյալ իր գրառմանը։ Հարցին, թե ինչ ճանապարհով է տեղի ունենալու այդ տարածքների վերադարձը, Փաշինյանը պատասխանել է՝ սահմանազատման գործընթացի ճանապարհով։ Հավելել, եթե խոսք լինի տարածքի փոխանակման մասին, առանց Հայաստանի քաղաքացիների դիրքորոշման դա հնարավոր չէ անել։ Բանակցային փաթեթը կհրապարակվի տարեվերջին ԵԱՀԿ Մինսկի խմբի դե յուրե լուծարվելուց հետո, երբ հրապարակման արգելք չի լինի, վարչապետի ընդգծումն է։ Փաշինյանը վստահեցրել է, որ որոշումը ընտրություններին ընդառաջ չէ։ Կառավարության ղեկավարը նաև տեղեկացրել է, հանձնարարել է գաղտնազերծել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նամակը ուղղված այլ երկրի ղեկավարի, ինչից հետո այն կհրապարակվի։ Անդրադառնալով գերիների հարցին, Փաշինյանը ասել է՝ Հայաստանի կառավարությունը ամենօրյա աշխատանք է իրականացնում Ադրբեջանում պահվող հայ գերիների վերադարձի ուղղությամբ։ Եթե կա տեսակետ, որ պետք է այդ խնդիրը լուծվի, որպեսզի խաղաղության հարցն է լուծվի, ես էլ ասում եմ, ինչքան բարենպաստ լինի միջավայրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այնքան ավելի հեշտ կլուծվի նաեւ այդ հարցը։ Այսինքն սա դիտանկյան խնդիր է, հավելել է վարչապետը։ Ռուսաստանը շարունակում է զարգացնել փոխգործակցությունը Հայաստանի հետ ինչպես երկկողմանի, այնպես էլ ինտեգրացիոն գործընթացների միջոցով եւ մտադիր է շարունակել դա, Պեսկով։